Առավոտից լարված վիճակ էր Ֆերի գյուղում, իմանալով, որ համայնքի արոտավայրերում տեխնիկա է աշխատում, բնակիչներն ինքնակազմակերպելու դուրս էին եկել փողոց, տեխնիկայի աշխատանքը խոչընդոտելու նպատակով։ Ասում են, իրենց հողերն ու արոտավայրերն են, և որևէ մեկն իրավունք չունի վարուցանք անել։ Մեր արոտավարը թողմնա մեզ, առնորինական ժամանակին գրիքորյաները վաճառել են հիմա այդ մարդուն, ինքը գալիս հիմա ուզմա բարի է թողը, իսկ մեր անասուն էր որտեղ պետք է առածեն։ Որ եկան մենք 3-5 տոննա կատ ենք հազնում պետությանը, տարեկան 1500 տոննա միս ենք հազնում պետությանը, խնդրեմ, երբ որ այդ արոտավայրերը մեր ձեռքից տանեն, մենք ինչով պետք է ապրենք, կանք պետության փեշը բռնենք, ասենք եկեք մեզ պահեք։ 205 հեկտար արոտը ամբողջովին օտարված է, որ այդ համայնքին վերադարձնեմ, որովհետև ժողովուրդը դրանով են ապրում։ 2004 թվականին համայնքի սեփականություն հանդիսացող հողերից 205 հեկտարը Ֆերիկի նախկին ղեկավար նավականու որոշմամբ և աջուրդով վաճառել է Մամվել Գրիգորյանի եղբորորդուն, նախկին պատգամավոր Հրանտ Գրիգորյանին։ Գյուղացիներն ասում են, գործակն անօրինական է, ոչ ավականու նիստ է եղել, ոչ էլ աջուրդ։ Նախկին նավականու անդամն էլ պնդում է, որ աջուրդի մասին որոշման տակ իր ստորագրությունը կեղծել են։ Ոչ իմ ստորագրությունն էլ ոչ էլ տեղյակ եմ իլը։ Եզդիաբնակ գյուղի հիմնական զբաղմունքն անասնապահությունն է, գյուղացիները կենդանիների կերի պաշարը ստանում են արոտավայրերից, թեև դրանք 15 տարի է օտարված են, ծառայում են գյուղացիներին։ Խնդիրը ծագել է 2018 թվականին, երբ Հրանտ Գրիգորյանը հողերը վաճառել է լիբանանահայ գործարար Արատեգեսյանին։ Գործարարն էլ տեխնիկան բերել է, որ հողային աշխատանքներն անի ու ծառատունք սկսի, հանդիպել է ֆերիկցիների դիմադրությանը։ Էդի մեր հարցը չէ, մենք վերցրել ենք բրոկերի միջոցով, օրինավոր ձևով, եւ բոլոր վկայակիրները ունենք։ Թե ինչ ճանապարհով 205 հեկտարն անցեց սփյուռքահայ գործարարի, ներկայացուցիչը չգիտի։ Բողոքի ակցիայի ընթացքում տեղեկացավ, գործն իրավապահների ուշադրության կենտրոնում է։ Պարզ չի, արդյոք աճուրդով է վաճառված եւ արդյոք ավականին ստորագրել է, թե կեղծված են ավականու ստորագրությունները եւ աճուրդի պայմանները արդյոք համապատասխանում են, սրանք խնդիրները։ Եվ արդյոք նախկին գյուղապետը իր տեղում է եղել, թե ոչ, սա էլ է վիճահարույց, քրեական գործ է հարուցված։ Սա միայն հողի խնդիր չէ, նժարին է մի ամբողջ գյուղի լինել չլինելու հարցը, եթե արոտավայրերը չեն լինելու, գյուղացին մնում է ձեռնուն այն, ասաց ակցիայի միացած իրավապաշտպանը։ Եթե այս հողերը չլինեն, այս մարդիկ ունենա զբաղվելու էլ ուրիշ ոչ մի բան չեն ունենա։ Ու կարտագաղթեն էս գյուղի։ Ստացվում է, մենք անուղակի օր է, եթե չենք աջակցում իրենց արդար պահանջի, մենք նպաստում ենք նրան, որ այս գյուղը կորցնի Եզդիներ ու ընդհանուր Հայաստանը կորցնի Եզդիներ։ Որպեսի քննարկումը փողոցում չլիներ, պատգամավորի առաջարկով ֆերիկցիները տեղափոխվեցին գյուղապետարան։ Բաքոյանը կոչարեց խաղաղ ակցիան բախումների չտանել եւ համբերատար սպասել դատարանի որոշմանը։ Հայկ Հովանես Քյուրքչյան, Լուրեր։